Հայաստանն աշխարհին բազմաթիվ տաղանդավոր մեներքիչներ է տվել, որոնցի ճատերի հետ ինքս նույնպես համագործակցել եմ։ Ասում է հանրահայտ օպերայի ռեժիսոր Դաշնակահարուհի Լարիսա Գերգիևան։ Այսօրերին նրա վարպետության դասերն են անցնում օպերային թատրոնի երիտասարդ հայ երգիչները։ Շատ մանրակրկիտ աշխատանք է, ամեն մի բաղաձայնի վրա, աշխատանք հնչյունի վրա, տարի զգացողությունը։ Հանդիպումները ձգվում են 3-4 ժամ։ Այդ ընթացքում Դաշնակահարուհին լսում և մասնագիտական խորհուրդներ է տալիս մի քանի կատարողի, իսկ մյուսները հետևում են նրանց աշխատանքին։ Բազմաթիվ հրաշալի ձայներ ունենք, և անհրաժեշտ է, որ նրանք չմնան ստվերում, պետք է մտածել նրանց կատարելագործման մասին։ Ես իմ կյանքն եմ կապել երիտասարդ երգիչների հետ և փորձում եմ օգնել, ինչպես կարող եմ։ С молодыми певцами свою жизнь связала и помогаю им как могу. Լարիսա Գերգիևան Հյուսիս Օսետինյան օպերայի եւ բալետի պետական թատրոնի գեղարվեստական ղեկավարն է։ Ղեկավարում է նաեւ Մարիինյան թատրոնի երիտասարդ երգիչների ակադեմիան։ Երևանյան դասընթացների ավարտին նա կընտրի այն կատարողներին, որոնք իրենց մասնագիտական կարողությունները կկատարելագործեն հենց այդ ակադեմիայում։ Վստահ եմ, որ տարին մի քանի անգամ նա այստեղ կլինի և տարին մի քանի անգամ այն արտիստները, ովքեր ում նա կընտրի, կմեկնեն Սանկտ-Պետերբուրգ և մի քանի ամիս աշխատելով այնտեղ կկոպվեն, կձևավորվեն իբրև դերասանները և իրենց ծառայությունը կմատուցեն մեր երևանյան հանդիսատեսի համար աշխատելով օպերային թատրոնում։ Նշենք, որ Լարիսա Գերգիևայի երևանյան դասընթացներն ավարտվում են վաղը։ Նույն օրը օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում տեղի կունենա երգիչների եզրափակիչ համերգը։ Նշան Աբասյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։